Ինչու են մարդիկ անցքեր անում կովերի վրա, այդ անցքերից կովիստամոքսի գազերն են դուրս գալիս։ Իրականում նման անցքը կովի վրա կոչվում է ֆիստուլա եւ այն արվում է բացառապես կենդանու համար։ Այս անցքը նպատակ է հեշտ մուտք ապահովել կովիստամոքս, արագ արձագանքելու մարսողական խնդիրներին։ Երբեմն կովը պատահաբար ուտում է առարկաներ, որոնք ստամոքսը չի կարող մարսել եւ դուրս հանել։ Այս անցքից կարող են հանել այդ վտանգավոր առարկաները եւ ազատել ստամոքսը կուտակված գազերից, որոնք կարող են սպառնալ կենդանու կյանքին, բայց ամենահետաքրքիր մասը դեռ առջևում է։ Եղել են դեպքեր, երբ մի ֆուստուլայով կովը փրկել է ամբողջ հոտը։ Սխալ կերակրման հետևանքով երբեմն կովիստամոքսում մահանում են օգտակար բակտերիաները, ինչը բերում է մարսողական խնդիրների։ Սա կարող է ամբողջ հոտի համար մահացու լինել։ Այդպիսի դեպքերում անաստաբուժը վերցնում է ֆուստուլայով կովիստամոքսի պարունակությունը եւ տալիս հիվանդ կովին։ Արդյունքը երբեմն լինում է զարմանալի։ Հիվանդ կովը արագ ապաքինվում է։ Կյանքը լի է տարօրինակ, բայց օգտակար հետևանքներով։ Չենք մոռանում բաժանորդագրվել Նարեկ Դեմիրճյան էջին։ Շնորհակալություն։